Ինչպես արդեն հայտարարվել է Յուքոմի արդեն նախկին տնօրենի կողմից, իր հրաժարական ներկայացնելուց հետո մոտ 800-ից ավել աշխատակիցներ աշխատանքից ազատման դիմումներ են գրել։ Որքան էլ որ հայտարարվում է, որ ընկերությունը բնականոն աշխատում է, դուք մտավախություն չունեք, որ նրանք մի օր աշխատանքի չեն գա եւ ուղղակի կատվածահար կլինի հաղորդակցության այս ցանցը։ Ինչպես հայտնի է, արտակարգ դրության այս օրերին Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում արգելվել է հավաքների եւ գործադուլների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցելը։ Արդյոք աշխատակիցների այս ակցիան չի հակասում գործող դրության պայմաններին եւ արդյոք դուք հետաքրքրվել եք, որն է նման գործողության հիմնական առիթը, կատեսակետ versus սաբոտաժը։ Ես հետաքրքրվել եմ, այսինքն տեղեկություններ ունեմ միայն այն մասով, որ տնօրենի հրաժարականի դեպքում եւ աշխատակիցների դիմումների դեպքում նույնիսկ իրենք շարունակում են աշխատել, որպեսի կապան խափան լինի, եւ ինքս նայել եմ անձամբ ուղերձը, նայել եմ տնօրենի, որտեղ ասվում էր, որ իրենք ամեն ինչ անում են, որ ընկերությունը շարունակի գործել աշխատել եւ որևէ խնդիր չունենա։ Այնպես որ իրենց հավաստիացմամբ այդ խնդիրը չի լինի։ Բացի այդ, ես կարծում եմ, որ ընկերությունը կարողանա լուծել այդ խնդիրը, որովհետև բավականին կայացած եւ ճկուն կազմակերպություն է, որը շատ մեծ ռեսուրսներ ունի եւ կարողանում է կառավարել, այնպես որ հույս ունեմ, որ այդ խնդիրը կլուծեն։ Մնացած մասով իսկապես կարծես թե մեր ոլորտում չէ։ Ես ճիշտ ասած միրավասը չեմ, այսինքն չեմ պատկերացնում դա սաբոտաժի հետ ինչ կապ ունի, այսինքն իրենք ունեն, եթե չեմ սխալվում, կոնկրետ խնդիր, որը փորձում են լուծել իրենց կոնկրետ քայլերով, որը համենայն դեպս մինչև այժմ չի խափանել որևէ ուրեմն կապ եւ գործունեություն, ինչպես նաեւ մեր թեժգիծը, որը նշեցի, կրկին Յուքոմի կողմից է տրամադրվել, եւ ես նաեւ շնորհակալ եմ իրենց, որովհետեւ շատ ակտիվ կերպով աշխատել են մեզ հետ, աջակցել են, որ այս թեժգիծը շատ արագ կայանա, եւ այսօր 100-ից ավելի աշխատողներ, մեր աշխատողները նաեւ իրենց տանից կարողանում են այս կապի միջոցով կապ հաստատել քաղաքացիների հետ եւ պատասխանել իրենց ամենօրյա զանգերին։